Ռոբերտ Քոչարյանի ասելով փողոցային պայքարով մաշեցրել են այս իշխանությանը։ Եւ արդեն սոցիոլոգիական հարցումները ցույց են տալիս, որ հունիսի 7-ից հետո Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չի լինելու։ Այդ սոցիոլոգիական հարցումներից ոչ մեկին հակված չեմ հավատալու, որովհետեւ ամեն, այսպես ասած, քաղաքական ուժ իր համար հարցում է կազմակերպում, անունը դնում է անկախ սոցիոլոգիական կազմակերպության հարցում եւ հրապարակում ցանկացած թիվ։ Խելացի են մոտենում, միանգամից ասենց բարձր թվեր իրանց մասով չեն հայտարարում, չեն ասում, որ 60% Քոչարյանը, ասենք 10% Փաշինյանը, հայտարարում են Փաշինյանը 24, իրանք 26 կամ երբեմն իրանք ավելի ներքև, բայց 1-2%, որը շատ տրամաբանական է, որ Սամվել Կարապետյանը 35%, Նիկոլ Փաշինյանը 34%։ Դնում են մոտավոր թվեր, իրար մոտ թվեր, քանի որ ժամանակ դեռ ունենք մինչև ընտրությունները, աստիճանական զարգացնելու տրամաբանությամբ, որ տեսեք, արդեն իսկ այս ժամանակ մենք ունենք 1% առավելություն, հեսա մի ամիս հետո կունենանք արդեն 10-15%, չգիտեմ, ընտրությունների նախաշեմին արդեն ջախջախիչ առավելություն,